Հայաստան մարզակամիության հունարենական ըմբշամարտի մարզակրոցի տնօրեն միջազգային կարգի մրցավար Անդրանիկ Արզումանյանը նշեց, որ նմանատիպ մրցումները հիանալի փորձամրցաշար են դեռահաս դասական ոճերի համար։ Դրվա ընթացքում մրցումներն առանց այդով քիչ են, և յուրաքանչյուր այսպիսի ստուգատես մարզիկների իրական կարողությունները բացահայտելու լավ հնարավորություն է։ Պարոն Արզումանյանը հպարտությամբ է խոսում իր ղեկավարած մարզօջախի մասին, որը ժամանակին պատրաստել է բազմաթիվ զարդարանք ընդդիմիչներ։ Հայաստան մարզակամիության հունահռոմյական ըմբշամարտի մարզադպրոցը ունի ավանդույթներ այնպիսի, որը գալիս է վաղուց, դեռ սկսած Արամ Սարգսյանի սաներից, որոնցից էին օլիմպիական չեմպիոններ, այսպիսի արդյունքներ են ունեցել, երկու օլիմպիական չեմպիոններ, դրանք են Լևոն Չուրֆալակյանը, Մնացական Իսկանդարյանը, բազում աշխարհի չեմպիոններ, եվրոպայի չեմպիոններ։ Նմանատիպ մրցումների կարևորության մասին խոսելով մարզադպրոցի տնօրենը նշեց, որ իրենք կազմել են ժամանակակից և առաջիկայում նույնպես կստեղծեն հնարավորություն դեռահաս ու պատերի ուղիշների դերուժը բացահայտելու նպատակով։ Այս տիպի մրցումները, որքան մրցաշարերը շատ լինեն, մեր պատանի դեռահաս մարզիկների փորձառությունը շատ կլինի, իրենց հնարշների որակները կբարձրացնեն, կհեղկեն, ավելի լավը կլինի։ Մարզիչները նման մրցաշարերի ժամանակ բաստորեն մարզումների քննություն են մրցաշարերը այս տիպի։ Մրցումները ցույց տվեցին, որ հատկապես բարձր դիրքերում են գտնվում Հայաստան մարզակամիության ներկայացուցիչները։ Երկու տարիքային խմբերում յուրաքանչյուրում 14 քաշային կարգ, մարզիկները վիճարկեցին չեմպիոնի և մրցանակային տեղերի համար սահմանված մեդալների գավաթները։ 10 քաշային կարգերում հաղթեցին հենց Անդրանիկ Արզումանյանի ղեկավարած մարզօջախի սաները։ Իրեն լավ կողմերով դրսևորեց Դինամո մարզական կազմակերպությունը։ Դրանից դինամոյականներից 6-ը կանգնեցին հաղթողի պատվանդանին։ Լավագույն ձևով ներկայացան մրցումներին նաև Մարալիկի ներկայացուցիչները։ Այս քաղաքի նույնպես 6 մարզիկներ դարձան ոսկե մեդալակիրներ։ Մարզական բարձրագույն վարպետության դպրոցի 4 պատվիրակներ ճանաչվեցին հաղթող, ինչպես նաև 2 աֆիլիացիներ։ Քաղաքապետարանի սպորտբաժնի պետ Մեխակ Ղազարյանը սահմանել էր հատուկ գավաթ, որը հանձնվեց դինամոյական 24 կիլոգրամ քաշային Մամբել Խաչատրյանին։ Մրցումներին ներկա էին Ամերիկայի միացյալ նահանգների հավաքականի անդամներ Ռայան և Քոբի Հոփ եղբայրները, որոնք մարզվում են գյումրեցի 1993 թվականի աշխարհի չեմպիոն Աղասի Մանուկյանի գործադրությամբ։ Սանդել Աղայանյան, Լևոն Խաչատրյան, Ազդարար։